Ժողովուրդ ջան, աղու հացը ես համարում եմ մարդուն մատուցված ամենամեծ պատիվը եւ ինձ համար մեծ պատիվ էր գալ, հյուրընկալվել այստեղ եւ ձեր առաջարկած աղու հացը կիսել։ Ես ձեզ շնորհակալ եմ ինձ նման պատվի եւ մեզ նման պատվի արժանացնելու համար եւ սա շատ շատ թանկ արժի մեզ համար։ Եւ մենք իսկապես այն ինչ որ արել ենք, այն ինչի հասել ենք, հասել է Հայաստանը ժողովրդի աջակցության շնորհիվ, որովհետեւ էլ եմ ասում, մենք մեր իշխանության բնույթն է այդպիսին։ Առանց ժողովրդի աջակցության մենք մի օր էլ չենք կարող կանգնենք։ Ժողովուրդը աջակցում է, ուրեմն մենք ուժեղ ենք, անհաղթահարելի ենք։ Մեր կողքը կանգնած է ժողովուրդը եւ մենք կհասնենք ամեն ինչի, ամեն ինչ ասելով մենք նկատի ունենք Հայաստանի անվտանգությունը, ազատությունը, բարեկեցությունը եւ երջանկությունը։ Շնորհակալ եմ։ Ձեր թույլտվությամբ ես գնամ երեխեք հետ նկարվենք։ Ես չեմ գնում, դուք անուշ արեք, ես ընդ կանգնեմ մի քիչ նկարեմ։ Շնորհակալ եմ։ Մենք էլ ենք շնորհակալ ձեզ, այցելեցիք մեր գյուղ։ Շնորհակալություն։ Ձեզ քարտեզներ նվիրեմ։ Շնորհակալ եմ։ Գնանք այս կողմը գնանք։